Դե գիտեք, ինչ պատերազմի կանխատեսելը անշնորհակալ գործ է, բայց պետք է ասեմ, որ մեր կողմից ամեն ինչ արվել է եւ արվում է, որ նման վտանգ չլինի եւ որքանով որ տեսնում եք, ինչ որ չափով Պարոն Սիմոնյան, Գերիների մասին պետք է ասեմ, որ շարունակվում են բանակցությունները այս պայդրությամբ, եթե հաշվենք Արցախի նախկին ղեկավարների հետը մոտավորապես 25 հաստատված, եթե չեմ սխալվում, ներողություն եմ խնդրում, կարող է եւ սխալվեմ թվի մեջ, 25 մոտավորապես կարող է 1 կամ 2 կամ լինի, մոտավորապես 25 գերի կա եւ իրենց հետ կապված բանակցությունները շարունակվում են, դուք տեսակ որ ինչ որ պահ կար, չէ՞, որ չէինք խոսում գերիների մասին, բայց էլի պրոցեսը շարունակվեց եւ մեծ քանակով գերիներ հնարավորություն եղավ այդ վերադառնալ։ Բանակցությունները միշտ կա, դա մեր խոսակցական զրույցի կետեր կան, միշտ երբ որ մենք գնում ենք պետական պաշտոնյանը, երբ որ հանդիպումներ են ունենում, զրույցի կետեր են ունենում, մեր զրույցի կետերի մշտական կետը դա, եւ վստահ եմ, որ կանենք ամեն ինչ։